այդպիսի մի հարցեր լինում, թե ինչ կարելի է ակնկալել, ես կանխատեսում էի, որ առաջընթաց հաստատ չի լինի եւ կարելի է նույնիսկ ակնկալել հետընթաց։ Հայտնվեցինք այն երկրների շարքում, որտեղ լրատվական գործունեության համար կարող են մարդիկ հայտնվել ճաղերի ետևում։ Բարև ձեզ, գրադարանում այսօր զրուցում ենք Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Անցյալ շաբաթ լրագրողներն առանց սահմանի կազմակերպությունը հրապարակեց իր տարեկան ինդեքսը մամուլի ազատության եւ Հայաստանը նահանջ էր գրանցել բավական շատ կետերով 50-ից իջել էր մինչև 34-ից իջել էր 50։ 34-ից իջել էր 50 եւ խնդրահարույց երկրների շարքում էր դաշտվել որպես մամուլի ազատությամբ խնդրահարույց երկրների շարքում էր դասվել։ Արդարացված է այդ գնահատականը։ Կարծում եմ, որ այդ գնահատականը համապատասխանում է իրականությանը։ Եվ ես դեռ մի քանի ամիս առաջ, երբ այդպիսի մի հարցեր լինում, թե ինչ կարելի է ակնկալել, ես կանխատեսում էի, որ առաջընթաց հաստատ չի լինի եւ կարելի է նույնիսկ ակնկալել հետընթացի։ Իհարկե ես չեմ հավակնում Նոստրադամուս լինել, բայց այդուհանդերձ ասեմ, որ քանի որ մենք մշտապես հետևում ենք իրավիճակին, մոնիտորինգ ենք անում, մենք երամսյակային զեկույցներ ենք հրապարակում եւ այնտեղ լրագրողների եւ լրատվամիջոցների իրավունքների խախտումների մասին է խոսքը եւ այդ ռեգրեսիվ տենդենս է երևում այդտեղ։ Բացի այդ արդեն մի քանի կետ նշմարվում էր, որ միջազգային կազմակերպությունները չէին կարող չնկատել դա կամ չնկատելուն տային։ Մենք գրեթե բոլոր զեկույցներում ընդգծում ենք, որ մեզանում շատ բարձր եւ մեծ հոսք է դատական հայցերի ընդդեմ լրագրողների եւ լրատվամիջոցների։ Դա չի նշանակում իհարկե, որ մարդիկ պետք է հրաժարվեն իրենց դատական պաշտպանության իրավունքից։ Իհարկե ամենևին ոչ, այդ թվում նաև պաշտոնյաները, բայց անընդունելի է, երբ դատական հայցերի կեսը կամ հաճախ լինում է մեծ մասը բարձրաստիճան պաշտոնյաներն են։ Եվ այստեղ եվրոպական կառույցները շատ հստակ մոտեցում ունեն, որ հատկապես վիրավորանքի եւ զրպարտության գործերով բարձրաստիճան պաշտոնյաները պետք է ձեռնպահ մնան, առավել հանդուրժող լինեն եւ իրենք հնարավորություն ունեն այլ խողովակներով, այլ լծակներ կարող են կիրառել, ինչը հիմնականում չի արվում։ Այսինքն դատական հայցերը շատացել են, չգիտեմ, օրենսդրական դաշտը ինչպես է։ Օրենսդրական դաշտում որևէ այսպես դրական փոփոխություն չկա եւ հենց զեկույցում նշվում է, որ ուրեմն ապատեղեկատվության կամ արտաքին ազդեցության դեմ պայքարի քողի ներքո ընդունվում են օրենսդրական կամ առաջ են գալիս օրենսդրական նախաձեռնություններ, որոնք որ խնդրահարույց են եւ կարող են նաեւ կիրառվել ներքին շուկայում կամ ներքին ուրեմն դաշտում։ Բացի դա մենք առաջին անգամ վերջին տասնամյակների ընթացքում հայտնվեցինք այն երկրների շարքում, որտեղ լրատվական գործունեության համար կարող են մարդիկ հայտնվել ճաղերի ետևում։ Խոսքը հայտնի դեպքերի մասին է իմ նեմնիմի փոդքասթերների հետ կապված մենք ժամանակին հայտարարությամբ հանդես եկանք եւ ասացինք, որ եւ իմ դիրքորոշումը նույնն է մնում, որ այն ինչ կատարվեց այդ փոդքասթում կամ մի շարք իր թողարկումներում, դա ոչ միայն այն անընդունելի է, դա դատապարտելի է բոլոր առումներով եւ լրագրողական եւ ոչ լրագրողական զուտ մարդկային, բայց դրա հետ միասին պետք է նաեւ հասկանալ, որ այդտեղ կիրառվեց անհամաչափ միջոցների մի ցանկ։ Բայց դա ոնց որ ուրիշ իրավունքի մասին է։ Դա դատական սանկցիաների մասին է կամ խափանման միջոցը փոխելու մասին է, ոնց որ ճիշտ եմ հասկանում։ Չէ։ Նախ եթե նույնիսկ դա նայենք քրեական դաշտում,
ասենք որակվել է որպես խուլիգանություն։ Հասկանալի է, որ այդ պարագայում նույնպես այդ միջոցները, որ կիրառվեցին, այդ թվում նաև խմբագրությունից այլ լրագրողների, այլ աշխատակիցների բերման ենթարկելը, խմբագրության ամբողջ տեխնիկան արգրավելը եւ այլն եւ այլն, եւ իրենց բերման ենթարկելու այդ մեթոդներն էլ իհարկե իրավական տեսակետությունից խիստ վիճելի են, եւ ամենևին էլ պետք չէր այդ անհամաչափ գործողությունները կիրառել եւ հայտնվել այն երկրների ցանկում, որտեղ որ լրատվական գործունեության համար կամ, չգիտեմ, խոսքի համար, եթե նույնիսկ այդ խոսքը հայհոյախոսություն է, դատապարտելի է, անթույլատրելի է, այդ ոդքասթերները ուղղակի կրկնում եմ բոլոր սահմաններն անցել են եւ տասնյակ հազարավոր լսարանի հետ չի կարելի թույլ տալ ուրեմն կիրառել այդ բառապաշարը, բայց իշխանությունն էլ պետք է դրան շատ համարժեք եւ համաչափ գործողություններով արձագանքել։ Մի խոսքով այստեղ մի շարք գործոններ կան, գործոնների մի փունջ է, որը որ այդ կազմակերպությանը դրդել է այդպիսի խիստ մոտեցում ցուցաբերել։ Նաև խոսում է բևեռացվածության մասին եւ քաղաքական ազդեցությունների մեդիայի վրա տարբեր կողմերից։ Ինչ է կարծում այդպիսի խնդիր կա։ Բևեռվածության մասին մենք նույնպես զեկույցներում շատ հաճախ խոսում ենք, պետք է ասել, որ ոչ միայն լրագրողներ առանց սահմանների, այլ նաև Freedom House-ը, Human Rights Watch-ը, Պետդեպարտամենտի զեկույցներում է դրա մասին ընդգծվել, որ սուր բևեռացում է տեղի ունեցել Հայաստանում լրատվական դաշտում եւ շատ հետաքրքիր էր, որ այդ զեկույցներում նույնպես ասվում էր, որ այստեղ պետությունը անելիք ունի, այսինքն ինքը պետք է ինչ-որ քայլեր նախաձեռնի, ինֆորմացիոն ոլորտում իրականացվող քաղաքականությունը միգուցե, եթե կարելի է ասել, որ մենք ունենք այդպիսի քաղաքականություն, որովհետև շատ փորձագետներ, նաև ես կարող եմ պնդել, որ այդպիսի քաղաքականություն գոյություն չունի, քաղաքականությունը ամենևին էլ չի նշանակում ինչ-որ վերահսկողություն, ճիշտ հակառակը, լրատվական դաշտի հետ աշխատանք, պետական մարմինների աշխատանքը կարելի է կատարելագործել, կարելի է այն ինֆորմացիոն վակումը, որը որ ժամանակ առ ժամանակ տարբեր խնդիրների վերաբերյալ առաջանում է, լցնել եւ չթողնել ասեկոսեների կամ այսպես fake լուրերի հույսին, այնպես որ այո, այստեղ նախաձեռնությունը հասարակության եւ քաղաքական դաշտի բևեռացումն էլ իհարկե առաջին հերթին պետության խնդիրն է, որովհետեւ դա ոչ մի լավ տեղ չի տանում, ի վերջո դա արճակատումը տարբեր դրսևորումներ կարող է ունենալ եւ իհարկե պետք է իշխանությունները, պետությունը մասնավորապես այդտեղ քայլեր ձեռնարկեն, ինչը վերջին տարիների ընթացքում ասում ենք ու որևէ բան չենք տեսնում։ Նաև ասում են, որ լրագրողները ենթարկվում են ճնշումների, վիրավորանքների եւ ընդդիմության եւ իշխանության կողմից ու անվտանգության խնդիրներ կա այդպիսի դեպքեր։ Դուք նաև երամսական զեկույցներ եք հրապարակում որպես կազմակերպություն։ Անվտանգության խնդիրները լուրջ են Հայաստանում լրագրողների համար։ Ուրեմն այստեղ իհարկե ես մի քիչ կբանավիճեի, որովհետև որևէ կոնֆլիկտ չի լինում միակողմանի իմ խորին համոզմամբ եւ ամեն մի առանցին դեպք պետք է իր գնահատականը ստանա, որովհետև դեպքեր են լինում, երբ լրագրողները այսպես ոտնահարելով լրագրողական էթիկայի եւ մասնագիտության բոլոր սկզբունքները այնպիսի վարք են դրսևորում, որ շատ լրագրողներ ուղղակի ամաչում են իրենց մասնագիտության համար, ինչը ես միշտ այսպես չեմ խրախուսում ու ասում չէ, դուք պետք է ցույց տաք, որ դուք այս մասի հետ որևէ կապ չունեք կամ դուք այդպիսինը չեք, ոնց որ ժամանակին ամերիկյան իրական 19-րդ դարում մակրոյկերների շարժումը սկսվեց, հետաքննող լրագրողները ասեցին, չէ, մենք այլ ենք, մեզ չխառնեք նրանց հետ, մենք այս էթիկայի կոդեքսն ենք կիրառում եւ այլն եւ այլն։ Հիմա անվտանգության խնդիրները
խնդիրների մասին կարելի է խոսել այն դեպքում, երբ որ լրագրողը իր մասնագիտական գործունեությունը իրականացնելիս ինչ որ խոչընդոտումների է բախվում, լինի դա սպառնալիք, վիրավորանք, բուլինգ եւ այլն եւ այլն։ Կամ ֆիզիկական նաև սոցիալական ցանցերում ատելության թիրախ են դառնում լրագրողները։ Այո, հիմա բայց մի անգամ դու տեսնում ես, որ այդ ամենը ոչ թե լրագրողական գործունեության համար նաև լինում, այլ լինում է այն պատճառով, որ լրագրողը չանա, ասենք թե քալա է տվել ինչ որ բարձրաստիճան պաշտոնյայի հետ, որը որ կիրթ մարդու համար ուղղակի տհաճ է։ Հիմա բայց այստեղ էլ ստացվում է կիրթ մարդն էլ իր հերթին չափը անցնում է եւ սկսում է սոցիալական ցանցերում գրել։ Լրագրողն այլ մեկ սադրում է, չէ՞, սադրելու իրավունք ունի լրագրողը։ Դրանից հետո բայց ամբողջ բանը նրանում է, որ ուրիշ հարց է դու այո պրոֆեսիոնալ առումով սադրելը շատ կարևոր ունակություն է, բայց դա պետք է էթիկայի շրջանակներում անել, համապատասխան բառապաշարով անել, որ քո դիմացի զրուցակիցը չկարողանա քեզ մեղադրի նրանում, որ դու իրեն վիրավորել ես կամ զրպարտել ես։ Բայց ես ընդհանրապես մի բան եմ ուզում այդ հարաբերությունների մասին ասել, որ լրագրողը պետք է իմանա իր սահմանները, իր իրավունքները, սահմանները եւ մասնագիտական էթիկայով գծված այն շրջանակը, որով որ ինքը պետք է գործի։ Քաղաքական գործիչը իր սահմանները պետք է իմանա եւ իր բարեվարկության սկզբունքներին հավատարիմ պետք է մնա, որը որ կարգավորվում է եւ պարտադրվում է օրենքով։ Քաղաքացին, լսարանը իր բարեվարկության չափերը պետք է իմանա եւ հասկանա, որ սոցիալական տիրույթ, առհասարակ հանրային տիրույթում այն ինչ որ ինչպես ինքը արտահայտվում է, դա ոչ պակաս խուլիգանություն է, քան ասենք փողոցում, եթե որևէ խուլիգանություն է։ Մեզ մոտ այնքան է ամեն ինչ խառնվել իրար, որ բոլորը ուզում են այդ սահմանները անցնեն ու մեղադրեն դիմացինին կամ այն մյուսին։ Եվ այս առումով ես կրկնում եմ, որ ամեն մի միջադեպ պետք է առանցին ուսումնասիրվի եւ համապատասխան գնահատական տրվի, ինչպես մենք մեր հայտարարություններում անում ենք, որովհետեւ իսկապես տեղ է լինում, որ մեղադրելի, դատապարտելի է լրագրողի գործողությունները, տեղ է լինում, որ չափը անցել է բարձրաստիճան պաշտոնյան, տեղ է լինում, որ մեկը մյուսին արժանի են, այսպես այդ շփման ընթացքում, իսկ այն ինչ մենք տեսնում ենք սոցիալական ցանցերում, ես չգիտեմ դա կհաղթահարվի թե չէ, բայց կարծում եմ, որ ինչ որ մենք этап պետք է անցնենք, որը որ ինչ նկատում եք սոցիալական ցանցերում ատելությունը, հա։ Ատելության խոսքը, հայհոյախոսությունը, որը որ ընտրությունները ինչքան մոտենում են, ավելանում է, բացահայտ այդ հայհոյախոսությունը, ընդ որում, եթե որոշ դեպքերում կարելի է դիմել սոցիալական ցանցերի ադմինիստրացիային եւ ասել սրան արգելափակեք, չնայած բացելն էլ բավականին հեշտ process է, ընկերներով խնդրում են եւ այլն։ Մի խոսքով կան որոշ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք որ որոշ փոփոխություններով կարելի է կիրառել, միգուցե արժի ինչ որ խստացում այդտեղ պատասխանատվության էլեմենտներ մտցնել եւ կիրառել, ու բացի այդ էլ ինձ թվում է ժամանակ պետք է անցնի, մարդիկ այդպես վարվեն, հետո իրանք այդ ամեն ինչից հոգնեն, զզվեն ու միգուցե հասկանան, որ ինչքան անիմաստ է դա։ Չգիտեմ այդպիսի ժամանակ կգա կամ շուտ կգա թե ուշ, բայց հուսով եմ կլինի։ Լրագրողական կազմակերպությունները ոնց որ պայմանավորվածություն ունեին գործադիր եւ օրենսդրի հետ, որ օրենսդրական դաշտի փոփոխությունը մեծ օրենսդրությունը պետք է համատեղ արվի պայմանավորված քննարկումներով, ինչքանով է դա իրականություն դառնում։ Այդ process-ից ինչ կա։ Դա շատ բարդ process ստացվեց միանգամից ասեմ, այն ողջավորությունը, որը որ մենք նկատում ենք 22 թվականին, երբ հուշագիրը երրակողմ ստորագրվեց, 10 լրագրողական կազմակերպություններ, Արդարադատության նախարարություն եւ խորհրդարանի պրոֆիլային հանձնաժողով, ողջավորությունը մեծ էր, համագործակցությունը բավականին ակտիվ սկսվեց, բայց դրանից հետո տեղի ունեցան տարբեր կադրային փոփոխություններ եւ այլն,
եւ իշխանական այդ կողմերը գրեթե չէին մասնակցում արդեն այդ գործընթացին եւ մյուս կողմից էլ մեղադրում էին թե լրագրողական կազմակերպություններն էլ շատ դանդաղում են, չեն անում եւ այլն եւ այդ քննադատության մեջ շատ մեծ ուրեմն իրականություն կար, բայց ինքը գործընթացը բավականին բարդ էր, ինչու, որովհետեւ մենք որոշել էինք նախ պատրաստել հայեցակարգ, որի այդ հիմնարար սկզբունքների հիման վրա նոր օրենքի նախագծեր կառուցվեն, այդ մոտեցումը պահպանվել է, ուղղակի այդ հայեցակարգի պատրաստումը շատ ժամանակ պահանջեց եւ ջանք, քան իրականում մենք պատկերացնում էինք։ Պատկերացրեք 13 գլուխ է դա, ամեն մեկը 15 ոչ պակաս, շատ հաճախ մեր գործընկերները կամ մենք նույնիսկ երբ որ պատրաստում ենք ծավալը ավելի մեծ է լինում, կրճատելու անհրաժեշտություն է լինում, կրճատելը տեսնում ես որ շատ կարևոր է այդ ամեն ինչը, մի խոսքով ես կարող եմ ասել, որ այդ հայեցակարգը մենք պլանավորում ենք, որ հունիսի վերջին արդեն պատրաստ կլինի։ Եվ դրանից հետո նախ պետք է տեսնել թե ընտրությունները ինչպես են ավարտվում, բայց եթե ամեն ինչ լինի բարեհաջող, այսինքն նպաստի այդ հայեցակարգի մեմորանդումին եւ դա իրականություն ով լինի իշխանության կամքը լինի համագործակցության։ Այո։ Ես կարծում եմ թեպետ պետք է անկեղծ ասել, որ ռուսամետ ուժերը ամենևին էլ այդպիսի համագործակցության պատրաստ չեն, որովհետեւ Ռուսաստանը առհասարակ մեր տիպի կազմակերպություններին ինոագենտ է համարում եւ այլն, բայց ինչ իշխանություն լինի եւ պատրաստ լինի այդպիսի համագործակցության, մենք կոնստրուկտիվ քայլ ունենք այդ հայեցակարգը դնել սեղանին, նախ ամեն մի գլուխը առանցին քննարկվելու է փորձագիտական շրջանակներում, նաև իշխանության ներկայացուցիչների ներկայությամբ։ Շտկումներ կարող են այդտեղ լինել, բայց դա արդեն այն հիմնարար փաստաթուղթը կարող է լինել, որի հիման վրա ապագայում բարեփոխումները սկսեն։ Տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները։ Ընտրական տարի է եւ չգիտեմ ինչ ակնկալիք ունեք մյուս տարի ինչ գնահատական կունենանք լրագրողներ առանց սահմանից այս ընտրական տարին հաշվի առնելով։ Ես համարում եմ, որ ցանկացած իշխանության համար եւ պետության համար, եթե կարևոր են այս գնահատականները, իսկ այս իշխանության համար միշտ է կարևոր եղել եւ քանի որ հեղափոխությունից հետո այսպես աստիճանաբար ժամանակ առ ժամանակ նաեւ թրեչկաձև առաջընթաց էր արձանագրվում եւ դա միջազգային տարբեր ատյաններում բարձրաձայնվում էր, ցանկացած պետության եւ իշխանության համար, եթե այս գնահատականները կարևոր են, ապա սա պետք է լինի շատ այսպես լուրջ ազդակ եւ անհրաժեշտություն կա նախ բուն փաստաթղթում այն քննադատությունը, որը կա հաշվի առնվի եւ քայլեր ձեռնարկվի այդ կապակցությամբ։ Ես կարծում եմ, որ չէր խանգարի նաեւ հանդիպում ունենալ այդ կազմակերպության եւ փորձագետների եւ ղեկավար կազմի հետ, զրուցել, հասկանալ, տեսնել ինչ հնչոց է եւ իհարկե պետք է իրավիճակը շտկել։ Չնայած ես նաեւ այլ բան ասեմ, որ մեզանում լրատվական դաշտը առողջացնելու համար ջանքերը պետք են ոչ թե միջազգային կազմակերպությունների աչքերին լավ երևույթ համար, մեզ է դա պետք։ Մեր հանրությանն է պետք, մեր հասարակությանն է պետք, մեր պետությանն է պետք, այնպես որ սա պետք է ազդակ լինի, որպեսզի ցանկացած իշխանություն, առհասարակ մեր պետությունը բարելավի իրավիճակը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։